Շարժումը, պայքարը շարունակվում է, էլ ավելի մեծ թափով, էլ ավելի ներքին կազմակերպչական վերադասավորումներով։ Տավուշը հանուն հայրենիքի շարժումը չի լքում փողոցը, հակառակն ավելի ընդգրկուն է դառնալու։ Տարածվելու է ամբողջ Հայաստանով մեկ, վստահեցնում են շարժման առաջնորդները։ Տավուշը հանուն հայրենիքի շարժման առաջնորդ Բագրատ Սրբազանը վստահ է, հենց այս շարժումը, որը սկիզբ առավ Հայաստանի հյուսիսարևելքից ու տարածվեց ամբողջ Հայաստանով մեկ, պիտի դառնա թելադրողը կյանքի բոլոր ոլորտներում։ Սրբազանը ներկայացնում է, թե ինչպես է ընթացել շարժումը, որտեղ է հասել և ամենակարևորը, ինչ զարգացումներ սպասել։ Նրա խոսքով Տավուշը հանուն հայրենիքի շարժման դեմ ամենատարբեր արշավներն են իրականացվում։ Զուգահեռ սրան, սակայն, վստահեցնում է, այս շարժումն արտաքին աջակցություն չունի, իրենք ստիպելու են ոչ միայն Հայաստանի իշխանություններին, այլև աշխարհին հաշվի նստել իրենց հետ։ Բագրատ Սրբազանն արձանագրում է, մեր երկրում քաղաքացիները պաշտպանված չեն իրավապահ համակարգի բռնություններից։ Ինչ վերաբերվում է արտաքին ուժերին, ապա Սրբազանն ընդգծում է, որ նրանք և մասնավորապես Միացյալ Նահանգները պիտի հստակ գնահատական տան այն ամենին, ինչը տեղի ունեցավ օրեր առաջ խորհրդարանի մոտ։ Իրենք կողմ են շարժմանը, դեմ են շարժմանը, գաղափարներին են դեմ, կողմ են, կարևոր չի, տեղի ունեցած դեպքի արձանագրում պիտի կատարեն իրենք։ Խուսափել չունեն դրանից, հատկապես ամերիկյան դեսպանատանն եմ ասում, կամ ամերիկյան կողմին, որովհետև իրենց միջոցներովը տեղի ունեցել կամ տեղի ունենում ոստիկանական բարեփոխումները։ Եվ միթե իրենք այսպիսի բարեփոխումներ էին ակնկալում, ես վստահ եմ, որ ոչ։ Չեք պատկերացնի հոգիս ոնց էր փառավորվել, երբ որ իմացա, որ ոստիկանների ձեռից վահաններ ու մահակներ են։ 16 տարի առաջ տեղի ունեցած դեպքերը Հայաստանի պատմության ամենասև էջերից մեկն է, ասում է Բագրատ Սրբազանը։ Իսկ ինչու՞ն է տարիներ առաջ իր գնահատականը չի հնչեցրել մարտի 1-ի ոճրագործության վերաբերյալ, երբ հիմա հունիսի 12-ին ազգային ժողովի դիմաց տեղի ունեցած իրադարձությունները համեմատում է այդ օրվա հետ։ Բագրատ Սրբազանը տալիս է նաև այս հարցի պատասխանը։ Ողբերգական այդ դեպքը լիարժեք բացահայտելու համար Հայաստանի ներկայ իշխանությունները 6 տարի հնարավորություն են ունեցել։ Սրբազանը շեշտում է, երբ իրենք հայտեն ու կխոսեն արյունալի այդ դեպքերի մասին, ինքն էլ իր հերթին գնահատականներ կտա։ Մարտի 1-ի հետ կապված համեմատությունը զուտ անձի պատճառով է եղել, ասում է նա։ Այդ մարդը, որը այսօր ամենաբարձրն էր խոսում, ինչ էր ասում մարտի 1-ին։ Հոգին փառավորվում էր, որ ոստիկաններին հրահարում էր, որ ներողություն, քաղաքացիներին հրահարում էր ոստիկաններին ջարդել, երկաթներ վերցնել և այլն, համե։ Ինքնապաշտպանվել, ինչ որ կա, հիմա դուք տեսանյութը կարող եք, տեսանյութերը կլսեք, տեսանյութերը կարող եք բոլոր վերցնել և նայել, թե ինչ էր ասում այդ օրը այդ ժամին փողոցում։ Եվ ինչ ենք ասել մենք այդ օրը այդ ժամին փողոցում 2024 թվի հունիսի 12-ին։ Փաստաբան Արսեն Բաբայանն էլ ուշադրություն է հրավիրում խորհրդարանի մոտ տեղի ունեցած արյունոտ իրադարձությանը։ Շեշտում է, մինչև հատուկ միջոցների կիրառումն իրավապահ մարմինները մարդկանց դաժանցեցի են ենթարկել։ Փաստաբանը բացատրում է, ազգային ժողովի մոտ տեղի ունեցած միջատեպի ժամանակ առաջին նռնակը նետելուց առաջ քաղաքացիների կողմից չի իրականացվել որևէ այնպիսի էական գործողություն, որը կստեղծեր այնպիսի պայմաններ, որ իրավապահներն էլ ստիպված կլինեին հատուկ միջոցներ կիրառել։ Հունիսի 12-ը իսկապես ջրբաժան էր ու ոստիկանության կողմից իրականացված գոնե ին տեսած երբեմնի ամենադաժան և աննախադեպ մի երևույթ էր, ընդ որում դա իմ համոզմամբ, մեր համոզմամբ նաև ի սկզբանե պլանավորած էր որպես բաջիչ գործողություն հեն քաղաքացիների, հեն լրագրողների, որոնք մասնակցում են այս շարժմանը։ Կան նույնիսկ դրվագներ, որ առանձին կոնկրետ լրագրողների ուղղությամբ իրականացվել է գործողություն, այսինքն լրագրողն Աբրահամի օրինակ, այսպես շատ ցայտուն։ Փաստաբանը նաև հիշեցնում է Տավուշը հանուն հայրենիքի շարժման դեռևս Տավուշում սկիզբ առած պայքարի օրերին ու ասում, ոստիկանական գործողությունները սկսվել են դեռ Կիրյանցից։ Բաբայանն այս գործողություններին էժան որակումն է տալիս։ Ասում է, որ իրավապահների այս գործողությունները միայն քաղաքացիների դեմ չէ, որ ուղղված են։ Հիշեցնում է օրերս դաշնակցության կուսակցության Վայոց Սորի կառույցի անդամների կալանավորման դեպքերը։ Օրինակ, երթի ժամանակ պարեկները կանգնացնում էին մեքենաներին և
Դե հիմա մարդ են, մեկը տեխնիկական զննում անցած չէր, մյուսը այդ պահին վարորդական իր մոտը չէր, և հենց այդտեղ ինչքան հնարավոր է արդեն այդ ոստիկանական ճնշումները իրարում էին, գործադրում էին։ Այս ընթացքում տասնյակ մեքենաներ մոտ 15-20 օրով միանգամայն ապօրինի պահում էին, հիմա նոր սկսեցին կամաս-կամաս վերադարձել։ Կալանավորումներ բազմաթիվ տեղի ունեցան։ Հիմա պայքարը վերադասավորվում է, սակայն բովանդակությունը մնացել է նույնը։ Իշխանությունը պետք է հեռանա։ Սրբազանը վստահ է, այս շարժումը հաջողելու է, տապալելու որևէ ռիսկ չունի, քանի որ այս շարժումը արտաքին աջակցություն չունեցող ազգային ազատագրական հոգևոր բարոյական բարձր արժեքների հետամուտ եղող շարժում է։ Սիլվի Մուրադյան, Արմեն Սերոփյան, Երկիրն Այսօր։